Բարեցեց ես հետե Անժելա Թովմասյանը, մենք աշխատում ենք ուղիղ եթերում, ես կարող եք հետևել հայրիկ.մ YouTube-յան էջում եւ եթե ձեզ հետաքրքիր է մեր աշխատանք, ապա կարող եք բաժանորդագրվել։ Իմ հյուրն է Տիգրան Քոչարյանը, բարև ձեզ Տիգրան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը, օրը բացվում է եւ ազգակործան պատուհասը իր այսպես բանախոսքով, այսպես ասած, փորձում է հերթական մանիպուլացիաներով լցնել, հա, օրը եւ իրականություն ավելի շուտ։ Ազգակործան պատուհասը գիտեք, չէ, հիմնադիրներ ասեմ, հիմնադիր ազգակործան պատուհասներ բնութագրել իրան։ Ես այո, ուզում եմ խոստովանել, հնարավոր է, որ մեղավոր եմ դրանում, մեղավոր եմ, որ 18-19 թվականներ մեր հանրության առաջ չեմ կանգնել ու չեմ բարձրաձայնել, որ մեր բոլոր բարեկամները մեզնից ակնկալում են, որ մենք այս կամ այն կոնֆիգուրացիա ադրբեջանին հանձնենք 7 հայտնի շրջան ու իջեցնենք Արցախի կարգավիճակի համար մեր սահմանած նշաձողը։ Մեղավոր է, որ մեր ժողովրդին չեմ ասել, որ միջազգային հանրությունը միանշանակորեն ճանաչում է ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ակնկալում է, որ մենք էլ ճանաչենք, ակնկալում է, որ Ղարաբաղից հեռացած ադրբեջանցիները լիարժեք ներգրավված լինեն Լեռնային Ղարաբաղի ապագայի որոշման եւ կառավարման հարցերում։ Մեղավոր է, որ հստակ ու աներկված չեմ ասել, որ առաջարկվող մեզ համար անընդունելի սցենարներ ընդունելի չեն եղել Ադրբեջանի համար եւ միջազգային հանրության ներկայացվել եւ այն զզվանք եմ ապրում, ճիշտ ասած, մեջ վերելուց։ Այսպիսի բաներ է ասել ազգակործան պատուհասը, հետո շարունակելով ասել է, որ հիմա նախկինները, նկատյունը եւ երկրորդ եւ երրորդ նախագահին, այս են անձինք են, ովքեր Ղարաբաղյան շարժումը սկսեց, Արցախ այնքան Ղարաբաղեն ասում ենք էլ, բայց Արցախյան շարժումը սկսեց, Արցախի ազատագրում այս պայքարով եկան եւ իշխանության հաստատեցին, հիմա նույնը ուզում են անել։ Հիմա ուզում ես հարցնել ես ազգակործան հիմ պատուհասի, հա, հարցնել իրա հայրերը որ գրողից ոցնեին, եթե Արցախի ազատագրման, հա, շարժումը չլիներ, հիմնական հայրերը, ասենք Վանո Սիրադեղյանը, Բլեյանը ինչով էին զբաղեցնել եւ հիմնադիր ազգակործան պատուհասը որտեղ է լինելու եւ ընդհանրապես ինչպես եկան եւ ինչպես դավաճանեցին հայ ժողովրդին, որտեղ այստեղ թերևս Տիգրան կամաձենեք, որ մեր սխալն էլ է, որ Արցախին Արցախ չէ, հայ ժողովրդին, Հայաստանին եւ հայ ժողովրդին, սա է նշանակում, որտեղ արդեն ժամանակն էլ ցույց տվեց, որ եթե դավաճանված է այդ կտորը Հայաստան աշխարհի մեր երկրի, հա, մի հատվածը դավաճանված է, ապա հանձնված է ողջ հայ ժողովրդը, հանձնված է հայոց աշխարհը, հայոց երկու աշխարհներ, հայոց մեծ աշխարհը հանձնված է։ Այս իրաց մանիպուլյացիաների տակ չընկնենք էլի, որտեղ հիմնադիր ազգակործան պատուհասը Արցախյան բանը տարան, հիմա նորից իրանք դրա վրա փորձում են աշխատել եւ այդ գիծը զարգացնել, խնդրեմ։ Ամեն ինչ ճիշտ եք ասում, հիմնադիր պատուհասը ազգակործան, հա, որը անել է Մտեր Պետրոսյանը, ոչ մի տեղ չի կորել, հա, սա իրենց ռևանշն է, ասել են բազմաթիվ անգամներ, եւ բոլոր հիմնական ոլորտները եւ ուղղությունները վերահսկում են Լևոն Տեր-Պետրոսյանի կողմնակիցներով։ Փաշինյանին մեկնաբանել, վերլուծել, չգիտեմ ինչ որ բան անել, իմ կարծիքով արդեն անիմաստ է, որովհետեւ մարդու բացը հայտորեն գործում է հայկական շահերի, հայկական պետականությունների դեմ, և մենք կարող ենք տեսնել, որ արդեն շտապում է, ինձ թվում է, մինչև նախատեսվող հանդիպումը ապրիլի 19-ին ինքը փորձելու ինչ-որ մի բան շատ արագ անել, որովհետև կոպիտ ասած ինքը Ռուսաստանին ուզում է արդեն դեմ տալ, ինչ-որ պատրաստի մի բան, և ամեն ինչ գնում է այդ ուղղությամբ, այնպեսի տպավորություն է, որ իրան ասել են արագացրա և ինքը արագացնում է, որովհետև արդեն հիմա առավոտյան ազգային ժողովում ինքան բաց այդ այնպեսի բաները ասում, որ ժամանակին կխուսափեր կամ ինչ-որ ուրիշ տերմինալոգիա կասեր, հիմա բաց այդ ասում է, որ պետք է տալ, պետք է ստորագրել, ամեն ինչ միջև ինձ ծախված է եղել, ես ինչ մեղք ունեմ, ես տալիս եմ խաղաղություն և այլ մանիք վերջաց։ Եթե տվածեր, հարցը առաջանում, ինչու է կազմակերպվել, չէ՞։ Նայեք, այնպեսի մի փոքր մանիպուլյացիաներից խոսանք, էլի եմ ասում, մարդը քայլող մանիպուլյացիա է, բայց տեսեք, օրինակ ասում է, ի հակառակ այն մեղադրանքներին Հայաստանը ձեռներ լվացել է Արցախից, ի՞նչ է ասում։ Մենք ասում ա, երբեք Հայաստանը այսքան գումար չի ուղարկել Արցախ։ Մարդը ասում է, ասի տղա ջան, բա որ Արցախի 75%-ը հանձնել ես, միլիարդավոր կորուստ ենք ունեցել, այս տարի մենք ունենք պարենային անվտանգության խնդիր, որովհետև այս տարի նախորդը, որովհետև Արցախում հացահատիկի բավական մեծ մասը հետո գալիս էր Հայաստան, ապրում էր Հայաստան ներքին
անվտանգության, այդ կորցրած հեքերը, այդ կորցրած տարածքները, այդ կորցրած շենքերը, այս փախստականները, ջրային ռեսուրսների 40%-ը Paragraful în care Հայաստանը նաև ասել է, որ մեզ ժամանակ առ ժամանակ գումար պետք է տաս, որ մենք կարողանանք սպախստականների հարցերը լուծել վերանվաճել։ Հա, շատ հավանական է, որ այսպեսի այդ 5 միլիարդի խոսակցությունը ինքը օդից չի եկել ու օդ չի գնացել, այսինքն 5 միլիարդը իրոք շոշափվել է Լուկաշենկո Սերժ Սարգսյան հայտնի խոսակցությունից հետո եւ նույն Վանեցյանի ասացից հետո, որ այդպես առաջար գնացել է, հիմա շատ հավանական 5 միլիարդի մեջ 1 միլիարդը մտել է որպես այսպիսի բարձիկ անվտանգության երաշխավորություն, որ Արցախի բնակչությունը կամ տեղահանվածները չեն դժգոհի, դրա համար ինձ պետք է գումար տալ։ Այսինքն թող փարիսայություն չանեն, դա գիտեք ոնց է, ոնց որ մեկի իրեք սենյակը նստում ունենա, երկու սենյակը խլեն, գան ընդեղ ապրեն, իրենք կսեն ենթարենք մետ մի սենյակի մեջ ու ամիսը $50 տան ասեն բան։ Տես երբեք ես ոչ մեկ $50 չի տվել այս ժամանակ։ Տեսեք, կա ռուս-ուկրաինական բախում, հա, եւ կա արևմուտք Ռուսաստան, մեծ խոշոր բախում, որի ու արևմուտքը նաեւ ման է գալիս տեղ, որտեղ պետք է բացվի երկրորդ ճակատ, ու ոնց որ թե եկել են այն իզրանգման, որ երկրորդ ճակատը պետք է լինի այս տարածաշրջանից, այս տարածաշրջանի բոլոր երկրների ղեկավարները պրոռուսական չեն, այսինքն մեր մասին, որոշ դեպքերում ահավոր հակառուսական են, եւ օգտվելով նրանից, որ Ռուսաստանը Ուկրաինայի հետ դերևս շարունակում այս պրոցեսը եւ բարդ է գնում, այսպես ասենք, հա, փորձում են այս այս բաներով խարխլել Ռուսաստանի հիմնասյունները նաեւ այս տարածաշրջանում, իսկ Ռուսաստանը ունի շատ մեծ խնդիր, ինքը եթե ինչ-որ մի հարցով զբաղված է, մյուս հարցերով չի կարողանում զբաղվի պատշաճկերպով, դրա համար բազմապիսի խնդիրների առաջ է կանում, ինչպես օրինակ մենք տեսանք նույն Փարոխի քարագլխի պարագայում, հա, երբ Ռուսաստանը ուղղակի չի հասցնում ժամանակին արձագանքել այն ամենի շուրջ, ինչ կատարում է, եւ տեսեք շատ հետաքրքիր բան է, երբեք Փաշինյանը եւ մեր ԱԳՆ-ն, հա, Արադ Միրզյանը չեն մտահոգվել անդիմությունով, ավելի ներեկ անդիմությունը, որ ասած մենք գնում ենք Սյունիք եւ Արցախ, հետեւից ինչ հայհոյանք անեց կար ուղարկեցին, հա, որ սխալ բան է կանում, պրովոկացիա է կանում եւ այլն, եւ ի վերջո ինչ եղավ, որ երեք ԱԳՆ-ն նախատում ռուսներին խաղապահ ուժերին, այսօր Փաշինյանն է մեղադրում խաղապահ ուժերին, որ չեն թողել պատգամավորին ներս մտնել Արցախ, հա, այսինքն միանգամից մոռացան երեք ինչ անեցներով այն ճանապարհ դնում, հա, Արցախի դրոշային փոքում տրիբունայից բանանում հեռացնում, տեսեք ինչ մանիպուլյացիա, իսկ հիմա ասում են ռուս դու մեղավոր 100-ը արեցին այլի կրկին, տեսեք ռուսների մոտ երեք հայտնվել են ցուցակներ պատգամավորների, ով է գալիս, ոնց է գալիս, պասերով Ադրբեջանն էլ ասեց, որ մենք այս սադրանքին ավելի վատ ինչ-որ բանով կպատասխանենք, այսինքն Նիկոլը ցուցակ ուղարկել է Ալիևին, Ալիևը այնտեղից ուղարկել են ռուսներին, ասել են այստեղ սադրանք են նախապատրաստում, նայեք ռուսին չենք արդարացնում, ռուսը շարից փորձանքից հեռու, որ չի լավ, մի մտեք, հա, եւ ինչ է դառնում, ոնց մեզ մեր Փաշինյանը ասում է մեր պատգամավորները, որ անիծում են, օրը մեջ գումարներ են տարածում, տարբեր էջերով Facebook-յան վերջին անուններով, հա, ինչ որ Վագն Ալեքսանյանն է դեմ տալու բանը, ու մեկ էլ այս մարդը մտահոգվել է, թե վայ, այս ոնց արին, վեր մեր պատգամավորները չտողեցին։ Ալեքսանյանը ինչ ասելու, ասենք վերակենելով ասի, նույն բանը ռուսի, հա, կգնային, ընդ որում մենք Facebook-ում եմ գրել, ուզում եմ բացահայտ ասեմ Վագն Ալեքսանյանի դեմ, տղա ջան, դու ուրիշների լափելուց մի խոսա, քո արտակին տեսքը մենակ լափելու մասին է խոսում, այն բան չէ, վստահություն չի ներշնչի, որ դու ուրիշների լափածից ես խոսում, էլի ուրիշ թեմաներից խոսեմ, միգուցե ստացվի, բայց այս թեմայով մի խոսա, կամ ինչ որ լղար նիհար մարդ կտեք, չգիտեմ, այն Վագն Հովակիմյան բանդերա տիպի կամ մաղազարան Հովիկ, որ կյանքից միշտ մոգվա, թող ինքը խոսա, դու մի խոսա, չի աշխատում այդ տարբերակը, Եսքեմ ստամ նա ուտում այդ կամը մնում։ Ես որպես օգտակար խորուրդ իրան, հա, անվճար խորուրդ։ Չէ, դիգնամ, բայց դա գոսի անարդար է։ Ես ուտում եմ, նրանք էլ են ուտում, ուղղակի տենց ինչ որ ներքի բան խնդիր ունեն, ես փոքր եմ մնում, էլի։ Մենք ունենք Էդեմ, ասում Անժելա ջան, խնդիր, մենք ոնց որ Տիտանիկի վրա նվագախումբը լինենք հիմա,
մարդկանց տենը մեր խոսը մեր շուտ մեն ինչ-որ բաներ, ամենի չով զբաղվում են, բացի բուն հարցի լուծման։ Մենք որ Հայաստանը օկուպացված է, Հայաստանը վերջանում է, գիտեք ոնց է, հայկը ոչ թե պարտվում է Բերլին, հայկին ծախում են Բերլին, հասկանում եք, դա է ամենավատը։ Նիկոլը անում է փայլուն ձևով, փայլուն ոնց բերել են, ոնց բերել են, այն ինչ որ Լևոն Տեր-Պետրոսյանը չի հասցրել անել, ինչի համար իրան 96 թվականին կարգեցին նախագահ, բայց Արցախյան էլիտան եւ ռազմական էլիտան կանխեց, հա, հանձնումը, հիմա Արցախյան էլիտայի հարցը լուծեցին, ռազմական էլիտայի հարցը լուծեցին, հանգիստ ծախում են, պլանավորված, քայլ առ քայլ, ունենալով այսպիսի նշանակած մարդ Հայաստանում, որը ամեն ինչի պատրաստ է, ընդուրեն գիտեք, որ նա շատ լավ իմանալով ֆսիխոտիպը Նիկոլ Փաշինյանի, հա, իրեն գիտեն իրան ինչ ապեր ու դրատակ ինչ կարելի է սվաստել, ինքն է խելո կանում, պայտակ էմոցիաները, ես կողմը տալիս, այն կողմը տալիս, բայց շատ գեղեցիկ իրան կառավարում են, և շատ գեղեցիկ ինքը անում է այն, ինչ որ պետք է, և այս թմբիրի տակ, որ բոլորը գտնվում են, այս սա հասկանալի չէ, այսինքն համաձայն ենք, որ, չգիտեմ, դառնանք Էրմենիստան, կոպիտ ասաց, համաձայն ենք, որ մենք այլևս ոչ մի բան չենք որոշելու, համաձայն ենք, որ Արցախը այս վետ գտնվել է ինչ-որ մեր երազներում կամ հիշողություններով, համաձայն ենք այս ամեն ինչ, համաձայն ենք, որ մենք մեր հայկականությունը բրախել են և զբաղված են, չգիտեմ, ինչ-որ օրվա դարդերը, որվա հույսերը, ընդ որ ինչքան գնալու է, այդ օրվա դարդերը ավելի վատանալու են, հա, մի քանի մարդ հարստանալու է, հա, ժամանակավորը, ին մնացածը արդեն դառնալու են, չգիտեմ։ Տիգրան, ակնհայտ չի, որ երկու ան ակնհայտ է, տեղի ունեցել թուրքական հեղափոխություն, էլ ուրիշ բառ պետք չի ասել, և շատ կոնկրետ սեփականություն վերաբաշխում։ Այս մարդիկ ծիրանի ռեստորանը քոնն է, հա, իմն է, այս կամով պտի տաս, մանում է տիտունը քոնն է, չէ, իմն է, ծաղկաձորը այս իվանը քոնն է, իմն է, նոր օլիգարխներ են, իրաց համար։ Որտեղից այդ երիտասարդին, հա, սկզբից գումար գնել Golden Palace-ը, ծաղկաձորի, հետո գալ Հովիկ Աբրամյան տունը գնել, հա, որտեղից է, նախին քննիչ է եղել այդ մարդը, նախին քննիչին, որտեղից, որ երեք մեր չէ, Վագն Ալեքսանյանը, խոսում է, ինչ-որ ասում է, տամոժնի աշխատող է եղել 20-ատ բնակարան ունի, բան, որտեղից բան իրան, տեսեք ոնց եք տարբ, տաղա ջան, մետ կեզ հարց, նախին քնիչը, ոնց է հաջողացնում Golden Palace առնի, հետո էլ գալիս է, ոնց եք հաջողացնում մանումենտի տները, դղյակները, հա, վաճառել, այսինքն կալանքը հանել էլի, դուք չեք ասում ոչ մի մուկ, ոչ մի ձուկ չի պլստալու, հիմա ձուկներ է պլստում, մուկներ է պլստում, մնացածներ են պլստում, այսինքն ու մեկ էշի տեղ դնում, չգիտեմ, պատգամավորի կինը շաբաշ է անում դոլարներով, հա, լավ եք թե գեներալ դեբիլներ, լավ եք չէ, Շիշտոնողի կինը դոլարներ է ցտնում հարսանիքի ժամանակ, ես հատուկ է դեբիլ դեգեներատների, հատկապես Լոս Անջելեսի, Կրասնադարի ու Ավստրալիայի, որ միջև հիմա բան են, ծափ են տալիս ես դեգեներատները։ Այսինքն դուք թալանից էիք բողոքում, եմ անես թալանը, պիշում ձեր վրայից ոչ թե ձեր գումարներն են թալանում, ձեր հայրենիքն են թալանում տալիս, հա, էլ եմ ասում։ Տիգրան, գուցե այդ չեն հասկանում, ասենք ձեր կյանքը, ձեր ապրել չապրելը, ես չգիտեմ, որտեվ այդ հայրենիք բառնել են, իրանք ամեն ճապականել են, ոչ բացատրել, որ ասենք վաղը չգիտեմ, են հասկանալ, որ թուրքը որոշելու է, քեզ պարանով ասատկացնելու, քեզ համբալա դարձնելու, քեզ ինչ է անելու, ինքը թուրքը ըստ քմաաչուկի որոշելու, համբալա սարքելու սկզբից, հետո դանդաղ սենց Հայաստանից կհեռացնի։ Գուցե այդ լեզուն խոսենք, Տիգրան, գուցե տենց բացատրենք, որտեղ որյանց ասում ենք հայրենիք են կորցնում, ասենք բացատրում ենք, որ երբ որ ասկերանը տալիս են Աբովյան փողոցը, չի մնալու, չեն գիտակցում ես մարդիկ, Ռասիա մոլը չի մնալու, հարգելի չգիտեմ ինչ, չեն գիտակցում ես մարդիկ, ոնց բացատրես, որ քո կյանքի հարցն է, քո երեխու կյանքի հարցն է, համեն գիտակցում է, տենց են ուզում, կամ միգուցե ինքը զանգված մեջ ինչ-որ գեներ են մնացել, որ հարազատ են իրանց համար, ենթադրենք ես նոր մեր դաշնակիցները, ճակերտավոր թուրքերը ադրբեջանցի մինչ ինչ պետք է անեմ, պետք է ասեմ արյան անալիստա ինձ մի մորթի, թուրքին են հրթիռը որ գալու է, ասել ասպասի արյան անալիստա, ես հիշում եմ 2-3 տարի առաջ պատերազմից հետո ձեզ ասում եմ, որ մեր ազգը, մեր հասարակությունը պատրաստ է նորից ցեղասպան լինել, ավելին ողջունել այդ ցեղասպանությունը, ավելին կամավոր գնալ այդ սրի տակ, հա, ես այսպիսի բան ինձ համար
Ստեղ էլ եմ ասում, ստեղ ոչ միայն Նիկոլ Փաշինյանի կոպիտ ասած այս վերջի, ստեղ ուղղակի արագացվել է այդ պրոցեսը, բայց 20 տարի նախապատրաստվել է այդ պրոցեսը բազմապիսի ստերով, մանիպուլյացիաներով եւ այլն։ Կառույցներով, մեծ դեսպանատներով, ցանցավորվելով։ Պատահական է այդ մեծ դեսպանատուն անեն, հա, այդ հեղաշրջումը, որոշեցին ավելի դանդաղ, վերբովկա անելով, ցանցավորելով, ինչ-որ թոս փչելով մարդկանց, ինչ-որ տարբեր գրանտերով, չինովնիկների կաշառելով, եւ բանակ ներթափանցելով, անձնական անվտանգություն ներթափանցելով, ներքին գործերի նախարարություն, դու գիտեք, որ բավականին մեծ զանգված, օրինակ, ավանդավորների ներթափանցել էր ոստիկանական ակադեմիա, որպես ուսանող, հա, քարտեզագրական բաժիններում պաշտպանության նախարարության էլի այդպես են ասում էլի բավականին հետ շատեր եղել են, այսինքն որոշվում են դանդաղ, այսինքն ցանցավորվելով մետաստազի նման մտել են ու հիմա հեղափոխությունից հետո միանգամից հայտնվեցին այդ պաշտպանության և դիմակները դիմակազերծվեցին և այսում բացահայտ են աշխատում, չգիտեմ։ Հստակ, երեք ելույթները, օրինակ, ես չգիտեմ, ակնհայտ, որ երկիրը ներսի կոկուպացնում։ Բայց էլ իմ ասում, խնդիրը գիտեք որն է, որ ահավոր շտապում են։ Իրենք։ Որովհետև եթե Ռուսաստանը պատրաստվում է շատ խոշոր մեծ բախում, հիմա Ուկրաինայում, Դոնբասի բանն է, ճակատամարտն է, այսպես ասենք, հա, և երկու կողմերն էլ ոնց որ գնում են այս բանին, ուժեղ բախման, և ամենայն հավաքներ փորձում են մինչև դա անել, որովհետև ես էլ եմ ասում, նույն Ռուսաստանի բոլոր վերլուծական կենտրոնները, եսիմ խոսացող գլուխները, անալիտիկ կենտրոնները իրենք զբաղված են հիմա ուկրաինական հարցով, հա, ու մտածում են, որ Հայաստանը Ռուսիա ասած Նիկուդա ни ձենիցը, հա, հերթականական, բայց շատ լավ է ձենիցը, և դրա համար այսպես արագացնում են, բայց մի բան ասեմ, մինչև այս հարցազրույցը բան ենք անում, խոսում ենք, տեսեք, նույն Ուկրաինայում է կատարվում, հա, երկիրը կործանվում է, հա, ծափերի զելեսկում բանակը համարյա թե կործրած է, հա, հազարներով արդեն Մարիուպոլում ազդում են, գերեն ավիրված քաղաքներ ծափ են տալիս Զելենսկին, մեր եսի միշտ 2 միլիոն փախստական, ինչ 2-3-7 միլիոն փախստական է արդեն, 3 միլիոն Ուկրաինայից դուրս, 4 միլիոն ներքին տեղահանված, հա, քաղաքները ավիրված, երբը վերականգնելու պարզ չի, բայց շարունակում են ծափտալ Զելենսկին, ասում են ապրես, հաղթելու են, գնանք մինչև, և մեկը չի կանգնի, ասում ժողովրդես ինչ ա կատարվում, արդյոք արժի, արդյոք հույսները ինչ ա, որ Ռուսաստանը կարա պարտվի, հա, որ կարող են Մոսկվա մտնել, այնպիսի մթնոլորտ են ստեղծել 10 տարի շարունակ, այնպիսի բան, որ եթե մեկի փոխարեն մի միլիոն մարդ է գիտակցի, չեն համարձակվում ասել, ոնց որ այս ազգակործան պատոհաս ուռոդները, որ երբ որ եկան մարդիկ վախենում էին, չէ, այդ նու, բայց իրենց մոտ այնտեղ երևի շատ ավելի կարևոր հարցեր լուծվում, իրանք 10 տարի այնպեսի քարոզենալ, այ դες այս հարցս ուզում եմ բխեցնել այդտեղից, մենք շատ ենք ասում, հիմա պարզ է, քիչ թե շատ գիտակցություն ունեցող մարդ ազգային, հա, հենքով հասկանում են, որ այդ ուժը կամ երկրորդ երրորդ նախագահն է, ում շուրջը պիտի, հա, համախմբել է փորձել ինչ որ բաներ, եւ այս ազգակործան պատահաստները շատ լավ հասկան, դրա համար այդպես թիրախավորված երկրորդ եւ երրորդ նախագահ է, բայց թե զուգահեռ Սորոսը, Արևմուտքը, իրենք իրենց ինստիտուտները փայլուն աշխատում են, պատահական չի այդ բոմժերի մի ուրիշ խումբ են վերել արդեն ահաբեկիչների և տեռորիստների, իբրև թե ազգային հեքով, այն որ գնացին պղծեցին, հա, Արցախի դրոշը, տես թե ինչ բանով են կազմակերպված և այսպես ասած գրագետ են իրենք աշխատում, և դիմացը մենք ասում ենք ռեսուրս ունեն սա, սա, բայց իրենց հենքն էլ դա է, ազգային գաղափարակիր, այսպիսի բան, արդյոք իզուրի են, արդյոք հնարավոր է դիմադրել թուրքական այդ ահռելի միլիարդներին, որ դրել են այս ազգակործան պատուհասի տակ, Արևմուտքի այդ միլիարդներին, չգիտեմ, այս բանի տակ, բանի տակ հնարավոր է դիմադրել։ Տեսեք, ընդդիմությունը շատ են տարբեր հարցերով մեղադրում, բայց վերջերս ընդդիմությունը շատ հետաքրքիր գործընթաց սկսեց, հա, որը ինչքան հասկացա, շատ ցավոտ ներվին կպավ իշխանության, հա, սկսվեց վերաֆորմատավորումը անդիմադիր շարժման, ընդ որում դա գնաց էլի դեպի 1988 թվականի Արցախյան շարժման այդ բանին է շատ նման, այսինքն ազգային ավախենում են էլի, ազգային, եւ տեսեք, սովորական այս դրոշից ցնցումների մեջ են ընկնում, հա, ընդնավորություն է, ընդնավորություն կա, այսինքն իրանք
տեսան, որ այս վերջի հանրահավաքին շատ հետաքրքիր հանրահավաքեր զուտ էներգետիկայի պահ, եկել էին հիմնականում մարդիկ, ովքեր եկել էին հանուն գաղափարի, հանուն Արցախի փրկության, չէին եկել հանուն միգուցե եկել էին ինչ-որ զանգով, բայց հիմնական զանգով չէր եկել հանուն Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, Իշխան Սաղաթելյանի և այլն, եկել էին կոնկրետ այս վտանգը ինչ-որ ձևի կանխելու, և սա նաև իշխանությունը զգաց, հա, և դրա համար այսպիսի մի հարցակում գործեցին, հա ինչ է, սովորական դրոշա տանում են, տեղադրում են, ինչ վատ բան է, հա, բայց տեսեք ծաղրել, փորձել սասնածրերի սաստավի միջոցով պղծել դրոշը և կանխել այդ պրոցեսը, պայքարել այս մարդկանց դեմ, դրոշի դեմ սկսել են պայքար, հա, հասկանում եք, այսինքն դրոշի դեմ չեն, իրանք հնարավոր ազգային այս վերածննդի, որը գնում է նաև այս դրոշի միջոցով, այս Արցախի դրոշի միջոցով, սա իրենց ցույց է տալիս, որ գիտեք, հնարավոր է ինչ-որ ձևի գրողներով, հոգեբանական և համացանցային աշխատել երկրորդ նախագահի դեմ, երրորդ նախագահի դեմ, ներկայիս ընդդիմության դեմ, բայց դրոշի դեմ դու չես կարող պայքարել, Զարթունքի դեմ դու չես կարող պայքարել, Արցախի հարցով մտահոգված մարդու դեմ դու ոնց կարող ես պայքարել, հա դու ինչ կարող ես, դու եթե մարդի ընդհանրեն Քոչարյանի աջակիցն է կամ Սերժ Սարգսյանի աջակիցն է, դու կարող ես ինչ-որ ձևի բան անես, որ մարդ հիասթափվի կամ ինչ-որ ժամանակավորապես չգա, չսատարի, հա, բայց մարդ չի կարող հիասթափվել Արցախից, մարդ ինքն իր էությունից չի կարող հիասթափվել, այսինքն այստեղ իշխանությունը անզոր է, դրա համար էլ եմ ասում, նաև այդ պատճառով են կոպիտ ասած գազ տված իշխանությունները, որ արագացնեն այս բոլոր պրոցեսները, որ չհասցնի այդ ծիլը, որ դուրս եկավ վերջին հանրահավաքին, ինքը չհասցնի մեծանալ և դառնալ մի մեծ ամուր ծառ, որը պաշտպանի մեր պետականությունը։ Դրա համար ասում եմ, այսպիսի հոգեկան ցնցումների մեջ են ընկել և այսպիսի բաներ են անում։ Այստեղ էլ եմ ասում, ընդդիմության թիվ մեկ պատասխանատվությունը չթողել, որ այս շարժումը մարի, չկարողանան այդ ծիլը ջարդեն իշխանությունները և արագացնեն այս պրոցեսը մաքսիմալ ինչքան հնարավոր է արագ, որովհետև եթե ժամանակին ասում ենք ժամանակ չկա, հիմա ընդհանրապես չկա։ Հիմա տեսեք, այս ազգակործան պատոհասը ինչ է ասել, այսօր միջազգային իմիջիայլ ինչ է դա չի տալիս Լևոն Տեր-Պետրոսյանին, մեր դեմ ամբողջ օրը գործեր են հարուցում ազգակործան պատոհաս ասելու համար կամ այն իրան ալկոգոլիկ ծաղրածու ասելու համար էլ արի չի տալիս, խաղ են խաղում իրան, խաղ են խաղում, դես էլ ամեն օր ասել եմ ազգակործան պատոհաս ես մեջ վերում եմ անում դասականի այս պարագայում, հերոտական քաղաքական հերոտական իրար պատասխանով խաղում, հա, որպես հայր կարող իրան ասի, հա, ազգակործան պատոհաս, ես էլ եմ, ես ձեր մոտ մի անգամ վերելուցել եմ, որ բոլորը ՀՀՇ-ից են հիմա, իհարկե, իհարկե, ավելին ասեմ, մտածում է Անահիտ Ավանեսյանը որտեղից է հայտնվել, հա, ինչ ոնց է նախարար դարձել, պարզվեց իր Լևոն Տեր-Պետրոսյանի ընտանիքի ընտանիքի հետ բան, հա, մտերիմ, հա, մտերիմ բարբետ, այսինքն տենց են նշանակում պաշտոնների, Բաբկեն Արարցյանը իր ընկերոջը նշանակում է կրթության նախարար, հա, իր փեսային նշանակում է կենտրոնական բանկի ղեկավար Գագիկ Ջանգիրյանի դատական խորհուրդ, ուզում եմ հիշել այդ ֆիլմի անունը, երկար սերիալ է, Զախար էր անունը, ջեբի նախագահ ունեն կոպիտ ասած գերբանային, հա, այսինքն բոլորի տեղավորին են, ովորել ու չեն, ովորել աջակիցներից մահացել են, երեխեքին են տեղավորում, այսինքն չէ, եթե չեն մահացել, ասենք Բաբկեն Արարցյանի փեսը, ամես ա, դե փողերը կա, ինչ ա, Ռուսիա ասաց, ու դա Նիպլյուն բան, Ռուբինյանի, ՀՀՇ-ի, այդ ֆիլմը, անունը չեմ կարողանում հիշել, էլ մանկության ժամանակ է ցույց էին տալիս, երկար արսեր անում, երբ որ նացի Գերմանիան հարձակվում է, այս ռուսների մի մասը աղոթում են նկուղներում, աստված իմ, դու վերջապես ուղարկեցիր, աստված իմ, այդ աբիժնիկներ էլ է տաղջին, աստված իմ, հիմա ինձ թվում է, որ ես ՀՀՇ-ի ճտերը, երբ որ թուրքեր եկան, իրանք ասում են նեկան, վերջապես աստված իմ, մերոնք եկել են, մերոնք եկել են, բացեք դռները, չեն էլ թաքցնում, մենք կովիդ դեմքով խոզը ասում, պտի իրանց հասկանանք, մենք իրար հասկանում ենք, մենք իրար դարդով ապրենք, էլ մեզ խոզը ասում, բա ինչ եք ուզում, բա պտի դռները բացենք, բա պտի իմա են դեմ, որ առաջին իրենք են մորթվելու, որտեղ ոչ մեկ դավաճաններին չի սիրում, հա, դավաճաններն օգտագործում են և հետո ազատվում են իրենք, հաղորդ են անալիզներ, արյան անալիզը տվել են, որ թուրքեն այդ անալիզը, ես յա թուրք, թուրք եմ ես, են դուրս են գալու, փորձել են բաները կրծքերը բացել, ասել նախորդից Էրդողանի ինչ-որ բաները նկարները, բայց շատ հաղորդ են կատի գրան, սրանցից ամեն ինչ սպասում, դա պահանջ ենք էլի, թողնա բաները շապիկները բացեն, տեսնեն, կարող իսկապես արդեն դաջված են էլի,
Man demkere, ima sens aghotkov spasum en tes. Ha, du hain amener mtases vor ճիշտ բաներ միջեցիք ես։ Սկիզբը ճիշտ էր, հա, այս դրոշի թեման ճիշտ էր, որովհետև ես էլ իմ ասում, այն անհամաչափ արձագանքը, որ գնաց իշխանության կողմից, ցույց տվեց, որ ցավոտ տեղին խփել են, չգիտեմ մշակված է դա եղել այս գաղափարը թե ոչ, բայց ինեմ ասում, sense հիստերիկ վիճակներ ի զավուտ բանի մոտ իշխանության մոտ չի տեսել եւ ինեմ ասում, հիմա իշխանությունը գազ տված Հայաստանը հանձնում անդիմությունը խորհրդարանական, արտախորհրդարանական եւ իրական անդիմությունը պետք է գազ տված արագացնել այս պրոցեսը ժողովրդի համախմբման եւ հնարավոր արագ իշխանապետությունը անհնար ինչ մեխանիզմներ եւ պոլիտիկակազմներ բոլոր, այո, պետք է աշխատած, որովհետև իրոք ժամանակ չկա, արդեն ենեմ ասում են հնարավոր անհնար, տեսիք չէ, հասկանալի, եթե մենք գուցե մի տարի առաջ խոսեինք, ասենք ինչ ենք, չէ՞ խոսում, ես կարծում հնարավոր անհնար եւ չէ, հիմա արդեն մտել ենք այն շախմատային պարտիայի մեջ, որտեղ բլիցս է, էլի, որտեղ շատ արագ պետք է տեղաշարժես քարերը, որովհետև իրոք ժամանակ չկա, իրոք մտածելու, այս ապրիլ ամիսն է, մի քիչ էլ մայիս մաքսիմալ, վերջ էլի։ Մյուս կողմից էս մեծագույն սխալը, որ դրա համար ինքը, չգիտեմ, ծմապ, բամ դիպատասխանն ատու է Սերժ Սարգսյանը, որ ապրիլի 23-ին մեր ժողովուրդը ինչ, բա ուր է ձեր արտաքին, չգիտեմ, ուր է ձեր ազգն, ուր է ձեր գրողի ծոցի, չգիտեմ ինչերը, դուք որտեղ էիք, որ դուք չեք գիտակցում, որ թուրքերը գալիս են իշխանության եւ մենք չենք կարող ապրիլի 24-ից առաջ եսի, հիմա պետք է այդ ամենը դնել մի կողմ, ապրիլի 24 կլինի, ապրիլի 23 կլինի, ինչ հնարավոր է անել, թողել է ձևական է, որ ձևական է, չգիտեմ ինչ, այդ ամենը պետք է թողել, հիմա էլ չասեն, մենք ապրիլի 24-ին հայ հակամարտական դաշնակցությունը չգիտեմ ինչ հայտարարում եւ չէ, չպիտի լինի։ Ես ասեմ, եթե մենք կարող ենք վերջին ապրիլի 24-ը լինի, հա, որտեղ մենք ազատ կարողանանք ծիծեռնակաբերդ բարձրանալ, կոպիտ ասած, հա, բայց մեր պահանջատիրությունը ցուցաբերենք եւ մեր զովասների հիշատակը բանանենք, սկսենք, բայց հսա մյուս տարի մենք կարող ենք արգելեն դա անել։ Ինչպես ենթադրենք, արդեն արգելում են մարդկանց Արցախում հայտնվել, հա, պասելով հայ-ադրբեջանական պասելով։ Դա չէ կարող վաղը բան Ալիևը ասի մի հատ բանի։ Համալիրի մոտի տակից մի հատ ցագեք, այն չբարձանան, որտեղ կարող է Փաշինյանն ինչ ասում, ասում է այս սախ պատիտեն, որտեղ կարող է պատերազմ լինի, որ պատերազմ այսօր էլ է ասել, հա, որ վտանգ կա, չէ, կտամ, վտանգ կա պատերազմի եւ պետք է որոշակի ձեւով մեր պլանկան իջացնել, բայց Արարատի մարզն են ուզում հրթիռները կանգնացնել, ինչ Արարատի մարզն էլա տալիս։ Ինքը Արարատի մարզը կտա, ասի, բայց ես պահելեմ, չգիտեմ։ Բանը Չարբախը։ Արտաշատը, հետո Արտաշատը կտա, ասի, պահելեմ Մասիսը։ Չարբախի գյուղը պահելեմ։ Հա։ Չարբախի գյուղը պահելեմ։ Տվեցի Կասկադը, պահեցի Ալբովյան փողոցը։ Ի վերջո բան։ Սա կտա բացի կառավարական դաչայից, էլի։ Չէ, այդտեղ ամենագլխավոր հարթիռն է գնալու։ Այդ իրան էս գլխից պետք է դուշե։ Ես էլ եմ ասում, մարդը վախեցնում է պատերազմը, մարդ չէ, էլի մարդ ասել եմ, ինչ բառը մարդ պատերազմն է, ասում է պատերազմը լինելու, եկեք սատանք, եթե սա չտանք, էլի պատերազմը, եթե լսենք եսին բան, մենք մերը տանենք, թուրքերը մեր վրա կարսակվեն, այսօր ինչ ասում, ասում է կարող էլի պատերազմը լինի, ու միջազգային հանրությունը մեզ չի պաշտպանելու, դրա համար ավելովա ես արագ ստորագրեք տանք, էլի, այսինքն միջազգային հանրությունը պետք է հասկանանք, որ նաև Հայաստանի դաշնակցին է մեղադրել, որ Ռուսաստանը մեզ չի պաշտպանելու, եկեք ոչ մի քիչ հավատենք, արագ ստորագրենք, թռնենք, միացրել են մաքսիմալ արագության ու ուժգնության վրա մանիպուլյացիաները, հա, եւ քանի որ ժողովրդի մեջ նաև ինչ որ վախ կա պատերազմից, այս զոհերը հատուկ արեցին, այսքան զոհ արեցին։ Այդ հայերենով ասա, էլի ես դեմիլներին ոնց կազմակերպեցին, ինչու։ Ինչու համար այդ պատերազմով։ Պատերազմը բան արեցին, որ մյուս պատերազմի ժամանակ մեկը ասի, պետք է սա հետ վերենք վերականգնենք, բան առաջինը մարդու աշկերին գա այդ 5000 բայրակտարից եւ մնացած բաների զոհված երկու տղաները այդ Շուշի ճանապարհին հարուներով լծված այդ դիակները, հա, եւ այս սարսափի տեսարաները մարդ ասի, ի՞նչ պատերազմ, ի՞նչ բան, ես չեմ ուզում, մենք գնալ զոհը, մերը զոհի, դու գնաս զոհի, այսինքն ազգը հոգեբանորեն կոտրել են, հա, բավականին երկար ժամանակ շատերը արդեն բնակչության ովքեր են իրան նաև ձայն տվել, այդ տոկոսը բան անելու վախենալա որևէ ինչ որ հայրենասիրական բան անել, այսինքն այս զանգվածի վրա ինչքան ասեն, բա ուզում եք պատերազմ լինի, ժողովուրդը ասում է, չէ, պատերազմ չենք ուզում, ինչ ուզում ես արա, արագ ստորին, բայց չեն հասկանում, որ այս բանը ավելի ու ավելի շատ բաներ են կորցնելու, ավելի շատ զոհեր են տալու, մենք
պատերազմից հետո ավելի շատ զոհ ենք տվել, քան նախապատերազմյան յուրաքանչյուր տարի, որ եղել է, այսինքն որևէ պաշտպանվածություն, ապահովություն չկա, մենք ոչ մի գերակայող դիրք չունենք հիմա սահմանցամաններին, հա, պատերազմի հրադադարից հետո ինչքան գերիներ այն գերիների մասին նորացել են, գերիները բարձան, հա, մեկ-մեկ կարմիր քաշնա հիշում եւ վերջ, վերջացավ, այսինքն պետք է վերջապես այս թալանչիներ, նախկիններ, ես իմ ինչ-որ բաներ, պետք է մեկը միշտ մոռանալ, դուք հիմա կամ մենք թուրքի տակ ենք մտնում, կամ մենք հայ ենք մտնում, այսինքն այս տեսակի խնդիրներ, ազգովի գնում ենք մորթվել, ինչի մասն, ազգովի գնում ենք ցեղասպանության, կամ մենք գնում ենք ցեղասպանել, կամ մենք չենք գնում ցեղասպանել, կարծեսով ընդունիչը շատ պարզ է, եւ հիմա պետք է մեկը միշտ հիշել, ինչ ասում է Նիկոլ Փաշինյանը եւ իր աջակիցները, սուտ է եւ ուղղորդվում է ոչ հայկական ուժերի կողմից, հա, որովհետև ես էլ եմ ասում, այս մարդու արժեքային համակարգը համակարգի մեջ չի մտնում հայոց պետականության պաշտպանությունը եւ հայազգի պաշտպանությունը, վերջ, ինչ է ինքը մտածում, ոնց է ինքը մտածում, ապագայում լուսում դատավարություն կլինի, շատ կարճին կկա, ասենք կպատմեմ այս ամեն ինչը, բայց մեկ ընդմիշտ պետք է հասկանալ, որ այս մարդը չի ներկայացնում հայ ժողովրդի եւ հայոց պետականության շահերը եւ վերջ։ Ալենի հայտարարություններին, չնայած ընդհանուր առմամբ նույն բանի մեջ է, էլի։ Ալեն, Արաբ Միրզոյան, չգիտեմ, Վագն Արիքսյան, ով ինչ խոսում է, դա կարևոր չէ, այնտեղ իրանց ասուղը SMS գրողը Նիկոլ Փաշինյանն է, Նիկոլ Փաշինյանն ասում են Էրդողանը, այն մարդիկ է, դրա համար։ Չգիտեմ, ունենք մեր մեջ ինչ-որ իմունային բան կա, տեսնում ես հնարավոր է։ Ինչ-որ իմունային բան կա, իմունային բան կա, բայց այլեմ ասում, այդտեղ պետք է արդեն անդիմությունն արդեն հասկանա, որ մենք մտել ենք այդ բլից խաղի մեջ, մենք չենք կարող 10 օր սպասել, 7 օր սպասել, 3 օր սպասել, չգիտեմ, ամեն ժամ, ամեն վարքան մեզ այնտեղ ինչ-որ բան գնում է եւ Փաշինյանի այսպես արագացված տեմպերով, հա, ասում ոտը գազին դրած, արագացնում է դրա։ Այսինքն փորձում է միջև պատերազմի ավարտը, հա, հասցնել Ռուսաստան-Ուկրաինան։ Մինչև մայիս ամիսը իմ կարծիքով փորձել են ինչ-որ բան ունենան, հա։ Տան ինչ-որ բան։ Ընդ որում ռուսի մինչև ապրիլի 19-ը որոշակի ինչ-որ բան պետք է անի, որ կարող գնա Պուտինին էլի հերթական ինչ-որ բան փորձի խաբել կամ ինչ-որ ասել, տես, դու էլ էլ ուզում ենք, էլ ենք ուզում, բայց իրականում էլ եմ ասում, Փաշինյանը բացահայտորեն արդեն ապացուցել է, որ ինքը առնվազն Ռուսաստանի դաշնակիցը չի, շատ հայտնի քվեարկությունը Ռուսաստանը, որ հերացում են մարդու իրավունքների խորհրդից, Ռուսաստանը ասեց, որ բոլոր այն երկրները, ովքեր ձեռնպան մնան կամ չմասնակցեն ընտրությունների, դա ոչ բարեկամական քայլ են համարում։ Այո, նախորդ, Հայաստանը չի մասնակցել ընտրությանը։ Փաշինյանը, այսինքն կոնկրետ, Տիգրան, բաց ասեք, Արցախի ժողովրդին այս մարդը հենց 5 օր առաջ մղեց ցեղասպանության, ի՞նչ է նշանակում դա։ Ես ես ավելին ասեմ, Ռուսաստանը ոտը քաշում է, հաճո մի ժամ հետո ցեղասպանվում է։ Հիմա կհասցնեն մեր հայ ժողովրդին մի հատ բացատրեն, ի՞նչն է խնդիրը, բոլորը չեն հասկան, ասում են հələ Թուրքիի հետ բարի շենք, ի՞նչ խնդրեմ կա։ Դեր են հաստագլուխ մի հատ կոവിഡ് դեմքով գործարարը։ Թուրքի հետ բարի շելուց հետո մյուս քայլը լինելա, որ Հայաստանի իշխանությունները դիմի Ռուսաստանի իշխանության, ասեն, դուք մեզ ումից էիք պաշտպանել, պաշտպանում Թուրքերից, մենք իրանց հետ լավ ենք, հաջողություն, հա։ Եվ դրան ինչ է հաջորդելու։ Եվ դրան ինչ է հաջորդելու, Ռուսաստանը չգիտեմ, կգնա թե չգնա, թե բազան կտեղափոխի Արցախ, թե չտեղափոխի, բայց դրանից հետո շատ հանգիստ, ինչպես թուրքերը մտան Կիպրոս, ոչ այլ մնացած են 75 թվից, ինչպես թուրքերը մտան Սիրիա, ինչպես թուրքերը մտան Իրաք, եւ թուրքերը հանգիստ կմտնեն Հայաստանի որևէ տարածք, կփնտրեն քուրդ գրահիներին, այստեղ տարիներով կմնան։ Այս ազգակործան պատուհաս ուռոդը, որ բանը ասում է, դե միջազգային հանրությունը այսպես, պատմական հայկական հողեր են, չէ՞, այդ տականք։ Հիմա ինքը ինչի՞ է բարեկամ Էրդողանին չի ասում, բա դու գնացել ես 70-քանի թվից մտել ես ոչ քեզ պատկանող հողերի մեջ, բա ամբողջ միջազգային հանրությունը այդ տականք ազգակործան պատուհաս։ Կիպրոսի չի կարում հանի։ Բայց ինչ դուրս չի գալի։ Իսկ ինչի՞ պիտի մենք մեր պատմական հողերից մեկը հարցնի, էլի, այ ազգակործան պատուհաս։ Ինչի՞ պիտի մենք մեր պատմական հողերից դուրս գանք, որովհետև դա Ալիևին դուրս չի գալի, միջազգային հանրությունը այդպես է։ Դե քանի որ մենք դա չենք, թուրքերը որ մտան հայաստան,
Turcii vor mătan haicăcan kesab. Mi jas gai haruți nemat mătii chapet. Ce chapet? Ha, Rusastani zorcii turcii netin durșe partețin turcii naite. Văt Siria e husiu mi chema turcii hangis nestațen. Jorta canațet bovler vățen. Ha, nestațen e viranțet mi jas gai haruți nume. Ba mi hat pașpani mi banasa Siria e. Jorti amar bătel mi hat huin jorti Cristo ne jorten. Azga corsam patru. Kiprosi jorti mi hat mi hat bătsat. Margareta Simonyan, te se kinche, era paragel, este când trumem carta și e mecnaban, este igra. Inces carțum, inciu amaresa, tanu ce era, e revi. Cam este ca terțelna. S-a tesen în bați, imai, câte la trei. Ha, s-a tesen. Da, plus. Va uțva, e? Ce, uge amaraci? Ce, uge amaraci, e screen, e libat, pentru că mi-a dat ilia când vira armul ieri pe el. Կարծեմ Արցախին պատերազմից հետո եղել է, թե չեմ սխալվում էլի, բայց ամեն դեպքում այս խնդրում եմ մի քիչ մոտ ցույց տալ Ռուսաստանի դա ինչ, այսինքն դու հասկանում ես, որ ազգային են բան ունեցող, բարձր գիտակցություն ունեցող մարդիկ էլ հասկանում են, որ փրկությունը այս պահին մեզ ազգակործան պատու հասը հասցրեց ինչի, ցավոք սրտի էլի եմ ասում. Tot ինչքան էլ Փաշինյանը ելույթ չունենա, հա, Մարգարիտա Սիմոնյանի եջից էր սա։ Փաշինյանը ինչքան ավելի ելույթ չունենա, որ Հայաստանը Արցախի մասին չի ասում, ոչ Հայաստանը ձեռները լվացել է, չի ապահովում Արցախի անվտանգությունը, գցել է ռուսների վրա, ավելին Հայաստանը ամեն ինչ ձեռնարկել է Ադրբեջանի պատասերով Հայաստանի իշխանությունը, որպեսզի ռուսներին այնտեղից հանեն, որովհետև ընդունված պլանով Ռուսաստանը այս տարածաշրջանում պետք է չլինի, որովհետև Ռուսաստանը այս տարածաշրջանից պետք է դուրս գա. Այս տարածաշրջանը վերջնական սահմանը փակել է Պարսկաստանի դեմ, հետո հարձակվել են Պարսկաստանի վրա, ճնշել են և մինչև Չինաստան գնալ է, որպեսզի Չինաստանից մինչև Մեծ Բրիտանիա բոլոր ավտոճանապարհները, բոլոր գազամուղները, բոլոր նավթամուղները վերահսկվեն անգլոսաքսունական ուժերի կողմից, որի հիմնական ներկայիս չէ մեր տարածաշրջանում լինելու է Թուրքիա։ Շատ վատ բառ են ասում, զոննայող են ասում, ինչ նայող է, այստեղ չէ դիշի հիմնական, հա, թուրքերն են։ Շնորհակալություն իմ հյուրներ Տիգրան Քոչարյանը, մնացեք մեզ հետ, քիչ անց մենք նորից կլինենք ուղի եթերում իմ հյուրներ լինելու Ռուբեն Հակոբյանը. Շնորհակալություն, պարոն Քոչարյան։